Քննարկում ենք հարց համար 58-ը, բաժնետրական ընկերությունների մասին օրենքում եւ հարակից օրենքներում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին հարցը զեկուցող արտադատության նախարար Ռուստամ Բադասյան, խնդրեմ պարոն Բադասյան։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, բաժնետիրական ընկերությունների մասին օրենքի մի շարք կարգավորումներ ներկայումս համահունչ չեն գործարար աշխարհում տեղի ունեցող զարգացումներին, որոնք իրենց ազդեցություն են ունենում նաև կորպորատիվ հարաբերությունների զարգացման վրա։ Նշված հանգամանքներով պայմանավորված բերել ենք այս նախագիծը, որը բավական հիմնարար փոփոխություններ է ենթադրում ոլորտում և որոշակի դրական ազդեցություն կարող է ունենալ նաև ներդրումային միջավայրի վրա։ Նախ եւ առաջ նախագծով առաջարկում է թույլատրել տարբեր դասերի հասարակ սովորական բաժնետոմսերի թողարկումը։ Ներկայումս մենք ունենք երկու տեսակի բաժնետոմս՝ հասարակ եւ արտոնյալ։ Արտոնյալի հիմնական էությունը նաեւ, որ սովորաբար չեն ունենում քվեարկելու իրավունք ընկերությունում, փոխարենը ավելի լայն հնարավորություններ են ձեռվում շահաբաժին ստանալու կամ ընկերության լուծարման շրջանում ավելի առաջնային դիրքում է իրենց պահանջների բավարարումը, եւ հիմա մենք թույլ ենք տալի, որպեսզի հասարակ սովորական բաժնետոմսերը եւս ունենան դասեր, եւ այս առումով ապահովում ենք ճկունություն։ Ճկունությունը կանոնում է հետեւյալում, որ որոշակի դասի բաժնետոմսը սովորական կարող է ավելի շատ քվեարկելու հնարավորություն ընձեռի, իսկ մեկ այլ դասի բաժնետոմս հակառակը ավելի շատ ավելի քիչ մասնակցի ընկերության կառավարմանը, բայց ավելի լայն հնարավորություն ունենա շահաբաժին ստանալու։ Սա ինչի համար ենք անում, որովհետև ներդրողների ճակերտների մեջ ճաշակը շատ տարբեր կարող է լինել, մեկ անձ կարող է ունենալ ուզենա ավելի շատ կառավարմանը մասնակցի, մյուսը ավելի շատ շահաբաժին, իսկ այն մյուսը կարող է որոշակի համադրված տարբերակ ընտրի, որ իր ներդրումները ավելի հաջող իրականացնի։ Մենք հիմա այս նախագծով տալիս ենք նման հնարավորություն, միաժամանակ սահմանափակում ենք, որ միևնույն դասի բաժնետոմսով առավելագույն քվեարկելու իրավունքը 10 ձայն կհամարվի սեփականատիրոջ համար։ Նախագծով առաջարկում են նաև ազատականացնել խոշոր գործարքների վերաբերյալ կարգավորումները, մասնավորապես գործող կարգավորումների համաձայն խոշոր են համարվում ընկերության ակտիվների հաշվեքշրային արժեքի 25 և ավելի տոկոս գերազանցող գործարքները, իսկ ընկերության ակտիվների հաշվեքշրային արժեքի 50%-ը չգերազանցող գույքին առնչվող խոշոր գործարքներ կնքելու վերաբերյալ որոշման ընդունումը վերապահում է ընկերության խորհրդին։ Այս առումով հարկ է նկատել, որ Համաշխարհային բանկի Doing Business մեթոդոլոգիայի համաձայն խոշոր կարող են չորակվել այն գործարքները, որոնց արժեքը կազմում է ընկերության ակտիվների հաշվեքշրային արժեքի ընդհուպ միջև 51%-ը։ Այս փոփոխությամբ ավելի պարզ ինչ ենք անում, հնարավորություն ենք տալի, որ խոշոր գործարքներ կնքելու որոշումները ընկերությունում ճկունություն ապահովենք և ընդհանուր ժողովից շատ դեպքերում տեղափոխենք դեպի խորհուրդ կամ գործադիր մարմին, որտեղ շատ բաժնետեր երբեմն շահագրգռված չեն ակտիվ մասնակցություն ունենալ ընկերության կառավարմանը, և այս օրինակ արտասահմանում են նաև գտնվում, դժվար է ընդհանուր ժողով հրավիրել, օրակարգ հաստատել, հետեւաբար եթե իրենք վստահում են խորհրդին և գործադիր մարմնին, դա կարող են պատվիրակել նշված մարմիններին։ Միևնույն ժամանակ նախագծով առաջարկվում է ազատականացնել նաև ընկերության կառավարման մարմինների իրավասությունները։ Ներկայումս օրենքը սահմանում է ժողովի և խորհրդի բացառիկ իրավասությունները, ինչը անհնարին է դարձնում մի շարք որոշումների կայացման իրավունքը խորհրդին կամ գործադիր մարմնին պատվիրակելու հնարավորությունը։ Նման կարգավորումները ըստ էության ճկուն չեն ընկերության կառավարման վերաբերյալ տարբեր մոտեցումներ ունեցող բաժնետերի և ներդրողների տեսանկյունից։ Ավելին, Հայաստանում շատ ընկերություններ չունեն խորհուրդներ, ինչը լրացուցիչ բարդություններ է առաջացնում ժողովի համար։ Փոխարենը իրավասությունների բաշխման ճկուն համակարգի ներդրումը հնարավոր է դարձնում ավելի արդյունավետ կառավարել ընկերությունը, այսինքն սրանով ևս նույն ոլորտի հարց ենք լուծում այն բոլոր դեպքերում, երբ որ իմպերատիվ է պահանջը, այսինքն բացառապես ժողովի իրավասությունն է, մենք ավելի լիբերալ ենք դարձնում և հնարավորություն ենք տալի ընկերություններին կանոնադրությամբ կարգավորել, որ լիազորությունը ում է պատկանում, ինչ է էականորեն կհեշտացնի ընկերությունների կառավարումը։
Փոփոխություններն առաջարկվում նաև աշխատակիցների բաժնի տիրացման ծրագրերի մասով։ Հայաստանում աշխատակիցների բաժնի տիրացումը ներկայիս կարգավորումների համաձայն հնարավոր է շատ խիստ կարգավորումների կիրառմամբ եւ միայն հետգնված բաժնի տոմսերի հաշվին, այնինչ որպես խրախուսանք աշխատողներին ընկերության բաժնի տոմսերով պարգևատրելու ինստիտուտը բավականին տարածված գործիք է, որը հնարավորություն է տալիս խրախուսել աշխատակիցներին եւ կանխել աշխատուժի արտահոսքը ընկերությունից, ինչն էլ իր հերթին կարող է ուղղակիորեն կանխել մասնագիտական արտագաղթը ընկերությունից։ Ուստի նախագծով առաջարկվում է ներդնել աշխատակիցների բաժնի տիրացման ժամանակակից եւ գործուն մոտեցումներ, այսինքն այս փոփոխությունները մենք հնարավորություն ենք տալիս, որպեսզի գործատուն իր աշխատակցի ընկերության լքելը կանխելու նպատակով բաժնի տոմս արտոնյալ պայմաններով կարողանա տա աշխատակցին բաժնի տիրացման ծրագրի շրջանակներում, որը կխրախուսի տվյալ աշխատողի աշխատանքը ընկերությունում եւ բնականաբար ընկերության գործունեության համար նպաստավոր կլինի։ Վերասվում է նաև ընկերության հիմնադրման և գրանցման հետ կապված առկա անհստակությունը։ Ներկայիս կարգավորումները պահանջում են, որ պետական գրանցման պահին ընկերության կանոնադրական կապիտալը լինի վճարված, ինչը գործնականում կիրառելի չէ, արհեստական կարգավորում է, այն պատճառով, որ քանի դեռ ընկերությունը չի գրանցվել, այն ստեղծված չի համարվում, ուստի նաև պարճ է կանոնադրական կապիտալի վճարումները ում են ուղված, եթե դեռ նման սուբյեկտ գոյություն չունի։ Արդյունքում պրակտիկայում տարատեսակ միջոցներով շրջանցվում է այս կանոնը։ Մենք նախատեսել ենք նախագծով, որ այստեղ փոխենք գործող իրավական ֆիկցիան, թույլատրելով կանոնադրական կապիտալը վճարել ընկերության գրանցումից հետո որոշակի ժամկետների և կարգերի պահպանմամբ։ Նախագծով այդպիսի ժամկետ սահմանված է 3 ամիսը։ Ներկայումս օրենքը նախատեսում է, որ եթե ընկերության երկրորդ և յուրաքանչյուր հաջորդ ֆինանսական տարում նրազուտ ակտիվների արժեքը պակաս է կանոնադրական կապիտալից, ապա ընկերությունը պարտավոր է նվազեցնել իր կանոնադրական կապիտալը, իսկ եթե այն պակաս է լինում օրենքով սահմանված նվազագույն չափից, ապա ընկերությունը պարտավոր է լուծարվել։ Նշված կարգավորումները, սակայն, խնդրահարության այն դեպքերում, երբ գործ ունենք ստարտափ ընկերությունների հետ, որոնք ունեն երկարաժամկետ բիզնես ծրագրեր եւ որոնց բիզնեսի շահութաբերությունը զուտ ժամանակի խնդիր է, ուստի երբ ընկերության մոտ առկա չեն անվճարունակության հիմքեր, իսկ բացասական կապիտալի առկայությունը պայմանավորված է ընկերության գործունեության առանձնահատկություններով, նպատակահարմար չէ ընկերությանը պարտադիր լուծարելու դրույթը։ Նաև նշեմ, որ այս լուծարելու դրույթը եւս հիմա պրակտիկայում կարելի ասել, որ շատ դեպքերում փաստացի չի գործում։ Մենք ուսումնասիրելով միջազգային փորձը գտել ենք, որ հնարավոր է այս դեպքերում ոչ թե պարտադրել ընկերությանը լուծարել օրենքի մակարդակում, այլ թույլատրել ընկերություններին գործել բացասական կապիտալով, իհարկե պահպանելով որոշակի ընդհացակարգեր եւ երաշխիքներ, միտված պարտատերերի նաեւ շահերի պաշտպանությանը, այսինքն հստակ մեխանիզմ ենք ներդրել։ Օրենքի գործող խմբագրությամբ թույլատրվում է տիրապետել, օգտագործել եւ տնօրինել միայն ամբողջական բաժնի տոմսեր, այսինքն այն դեպքերում, երբ որ կոտորակային բաժնի տոմսեր են առաջանում, իսկ դա առաջանում է բաժնի տոմսերի կոնսոլիդացիայի դեպքում, ընկերությունը պարտավոր է լինում հետ գնել նշված բաժնի տոմսերը կոտորակային, եւ այս մեխանիզմը շատ դեպքերում այսօր օգտագործվում է փոքր բաժնետերերի շահերի դեմ, այսինքն արհեստականորեն միտված է ընկերությունից փոքր բաժնետերերին դուրս մղելուն։ Մենք որպեսզի թույլ չտանք նշված պրակտիկան, այս իմպերատիվ պահանջը փոխել ենք եւ թույլ ենք տալի, որպեսզի բաժնետերերը շարունակեն տիրապետել, օգտագործել եւ տնօրինել կոտորակային բաժնի տոմսերը։ Իհարկե ընկերությունը իրավունք ունի գնել, բայց եթե կոտորակային բաժնետերերի սեփականատերերը հրաժարվում են վաճառել այդ բաժնի տոմսերը, իրենք ազատ են շարունակելու դրանք տիրապետել։ Նշեմ, որ բազմաթիվ այլ փոփոխություններ կան, որոնք վերաբերում են կորպորատիվ ոլորտին, եւ այս նախագիծը մշակվել է ԱՆԻՖ-ի հետ համատեղ, նաեւ մասնավոր մի շարք ընկերությունների աջակցությամբ ենք մշակել, բխում է նաեւ 19-23 թվականների դատական իրավական բարեփոխումների ռազմավարությունից։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Հարցեր։ Չկան հարցեր, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումը ընդունված է։